Գագիկ Ծառուկյանի այցը Լոռի շարունակվում է, ջրաշենցիների հետ է հաջորդ հանդիպումը։ Այցի հենց սկզբում բնակիչներից մեկը հայտնում է Հատիսի գագաթ բարձրանալու և Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման ազգային նախաձեռնությանը մասնակցելու մասին։ Մեր եղբայրը ցանկացավ, ինքը գա բարձրանա վերև, ով կցանկանա, ես կազմակերպեմ, ձեզ կբարձրացնեմ վերև, որ մի քար էլ դուք դնեք, որ ձեր թոռները, բոլոր բարեկամները իմանան, որ մասնակցել եք այդ շինարարությանը։ Մենք քու հետ էլ կբարձրանա, որ մի քար էլ դու դնես, մի հատ էլ հավաստագիր կտանք։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը ներկայացնում է «Առաջարկ Հայաստանին» ծրագիրը, ընդգծում՝ այն կազմել են տարբեր ոլորտների առաջատար մասնագետները ժողովրդի հետ, իսկ Ջրաշեն իր այցը նույն նպատակով է՝ բաց և ուղիղ երկխոսություն գյուղացիներին մտահոգող հարցերի շուրջ։ Հարգելի սիրելի ժողովուրդ, եկել եմ ձեր հետ զրուցելու, բարև ախպեր, բարև ձեզ, ձեզ լսելու, հիմնական ձեր խնդիրը, դարդ ու ցավը, պրոբլեմը, որ այսօր կազմակերպենք 10,000, 5,000 մարդ, գանք երկու-երեք նախադասություն ասենք, գնանք։ Ես տենց չեմ ուզում, այլ հիմա ես ուզում եմ լսեմ, ես բոլորի հետ շփվում եմ, ոչ թե մենակ վերևից նայելով, բանվորի, գյուղացու, քաղաքացու, ծառայողի, արվեստագետի, դասախոսի, բժշկի, ուսուցչի հետ հանդիպում եմ։ Բոլոր խնդիրները ես գիտեմ, օդից չեմ խոսում։ Հիասթափված են լոռեցիները, ցանկանում են հայրենիքում մնալ, բայց բարեկեցիկ կյանքով ապրելու հնարավորություն չկա։ Գագիկ Ծառուկյանի հետ անկեղծ զրույցի ընթացքում ամենամտահոգիչ և սուր հարցերն են բարձրաձայնում։ Հիմա սենց ոտքով, այ սենց քայլենք, թե գյուղում ճանապարհ գոյություն չունի, գյուղում ոռոգման ջրերի աղբ գոյություն չունի, գյուղում մաքրասիրություն ընդհանրապես գոյություն չունի, բայց եթե գնում ասում ենք, որ էս բանը սենց ա, մենք էդ հարկը վճարում ենք, մենք էդ ամեն ինչը անում ենք, ում դիմենք, ասում ա, ծրագիր չկա։ Իրանց երրորդ ամսվա ասֆալտը գոյություն չունի, մանկապարտեզ չկա, կուլտուրայի տուն չկա, ոչ մի բան չկա։ Ընդունում եմ, լրիվ հասկանում եմ, գիտեմ, էս սխալ նշանակումներից, սկսած նախարարներից, սկսած մարզպետներից, որոնք պետք է լինեն բանիմաց, արդյունավետ, որ այդ մարդը տիրապետում ա ոլորտը, որ կարողանա հարցերը կարգավորի։ Իրար հետ քննարկեք, թեկուզ գյուղապետ ա, թեկուզ մարզպետ ա, թեկուզ պատգամավոր ա, ով կարանի, ով կյանքի փորձ ունի, ով ա իրա խոսքը գործ դարձրել, կամ ինատ եք անում, չեք գնում ընտրության, իմ համար միևնույնն ա, ես չեմ գնում։ Է, քու ցավը տանեմ, չես գնում, դու պետք է գնաս։ Գնաս քո երեխայի ապագայի հարցը կարգավորես։ Բոլորն էլ ուզում են ապրեն։ Բոլորն էլ ուզում են իրանց ծանոթն էլ անեն, հարսանիքն էլ անեն, հանգստանալու էլ գնան։ Բոլորն էլ ուզում են։ Միայն պայման հնարավորություն։ Տես, ջղայնացած եմ։ Խնդիր կա, պրոբլեմ կա, ոչ թե մենակ դատարկ խոսալով, այլ որ մարդ իր կյանքում քարը քարին դրել ա, իր երկրում կայացել ա, իր երկրում կառուցել ա, պետք է պետական ծրագիրը լինի, ըստ ոլորտ էլ ոլորտ։ Հարցերը կարգավորի։ Մի հատ կառավարության անդամի անուն ասա, որ նա աշխատել ա, արդյունք ա ցույց տվել։ Ես լսում եմ, ես 8 տարի այդ ազգային ժողովում, չեղավ մի ազգային ժողովի պատգամավոր հելնի, գյուղացու կամ ինչ-որ մի քաղաքացու մասին հարց բարձրացնի, բացի գողական ժարգոնից իրար անպատվել, ծեծել, դուրս գալ։ Չկա մի գյուղ, որտեղ մարդիկ չբողոքեն գյուղատնտեսական խնդիրներից, իսկ որ դրանք բազմաթիվ են, Գագիկ Ծառուկյանը լավ գիտի։ Եկել է կոնկրետ լուծումներով։ Եթե գյուղ նախարարություն չկա, ժողովուրդ ջան, ում պետք է գնաք դիմեք, ասեք։ Մտածող չկա, սերմ տվող չկա, պարտանյութ տվող չկա, պայման ստեղծող չկա, ջուր տվող չկա, ում գնաք դիմեք։ Խեղճացած պատի տակ նստած, ոչ կարող ա ցանի, ոչ մշակի, բերք ու բարիք ստեղծի, համ իր տունը պահի, համ էլ կարողանա նորմալ բարեկեցիկ ապրի։ Չկա։ Ժողովուրդ այսօր աշխատանք ա ուզում, ուրիշ բան չի ուզում։ Չի ուզում օդից կախված ինչ-որ նվեր տան, բարեգործություն ան։ Ուզում ա իր գործը լի, գլուխը կախ, իր ընտանիքով աշխատի, ժպիտով գա, իրանց գումարը ծախսեն, կարողանան այս տունը պահել։ Մեզ պետք ա, որ մենք երկու հատ խոշոր պետական ներդրումային ծրագիր իրականացնենք։ Ինքնինքյան աշխատատեղերը կստեղծվի, որը կարանք Չինաստանի հետ անենք, որը Հնդկաստանի հետ անենք։ Էն մեկը աշխարհի դեղորայքի ամենամեծ արտադրողն ա, ամենաճանաչվածն ա։ Չինաստանի վիճակը ինչ էր։ Մարդիկ թույլ չէին տալի մի երեխայից ավել ունենային, սնվելու խնդիր ունեին։ Բայց այսօր մարդիկ կարողացան գիտությունն էլ զարգացնել, տեխնոլոգիան էլ զարգացնել, այսօր համար առաջինն են։ Բայց խնդիրները միայն գյուղատնտեսական չեն, տուգանքներ, բարձր հարկեր, որոնք վճարելու համար գումար չկա։ Չկան նաև գյուղացուն աջակցող պետական մասշտաբային ծրագրեր։ Ախր այդ մի չնչինն էլ չի անում գյուղացու համար։ Բայց հա եթե փորձ չունեն, կյանքում չի աշխատել, 50 տարեկանում ոչ մի քարը քարին չի դրել, 1000 դոլար չի աշխատել։ Ու այսօր դրել են մինիստր, Խոսում ենք, ոչ մի բան չկա։ Ես ուզում եմ ապրեմ այս երկրում, ոչ թե որ հիմի ստիպված ուզում եմ կթողնեմ գնամ այս երկրից։ Տվեք պահանջեք, ձևն էլ գիտենք, կազմակերպել գիտենք։ Այսօր ոչ թե կուսակցականին պաշտոնի պիտի դնես, այն մարդը որ կարա անի, թող անկուսակցական լինի, սաղ բանիմաց, գրագետ, խելացի մարդկանց մեծամասնությունը, մի 70%-ը գնացել է դուրս, գնացել է արտասահման, գնացել է։ Ոչ մի բան չի կարող անի գյուղացի։ Ապրես։ Դուրս գա, ստեղից դուրս գամ, տուգանվեմ։ Ներողություն։ Հիշում եք Նիկոլ Փաշինյան ինչ էր ասում, հո ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, անընդհատ։ Հիմա գույքահարկը ձեր մոտ 100% գույքահարկը ավելացել է։ Հիմա ավելացել է 60%, տարին 20%։ Ասում եմ գոնե կանգնացրեք, 60% ավելացել եք, գոնե մարդիկ թող համարվեն այս ծանրությանը, մի քանի տարի հետո կավելացնեք։ Միշտ էլ լուծումը կա։ Պետք է ճիշտ կազմակերպել, միասնական լինել ազգովի, այն նախանձ չկամենալ իրար չխոս, այլ պետք է խել-խելքի տալ, ով կար այդ ծանրությունը բարձրացնի, իրա ցավը տանեմ, թող բարձրացնի, պատասխան տա։ Ճիշտ նշանակումներ ա պետք, ճիշտ, որ այդ ոլորտի այդ մարդը լիարժեք տիրապետում է, աշխատած ունի, արդյունք ցույց տված ունի։ Ջրաշենում հիմնականում կաղամբ ու կարտոֆիլ են աճեցնում տեղացիները, բայց այստեղ էլ խոչընդոտի են բախվում։ Ամբողջ տարին չարչարվում են, բարիք ստեղծում, բայց մթերման խնդիր ունեն։ Մեր գյուղը տարածաշրջանի ամենամեծ գյուղն է։ Այո։ Զբաղվում են կաղամբի մշակումով եւ կարտոշկի մշակումով։ Այո։ Գյուղում գոնե մթերման կայան ստեղծվի, տենց Ընդունում եմ, առաջի անգամ Վարդենիսում դրել եմ Այո, սառնարան, այո, այո։ 20,000 տոննա մթերման համար եւ ասել եմ, այդ հիմնական պետք է գործի Հայաստանով մեկ, որ բոլոր տարածքներում, որ դու կարտոշկեն հանեցիր, կաղամբը հանեցիր, պետք է պահեստավորես, կամ էժան տալիս ես, չգիտես ինչ անես, որ պահեստավորում լինի, իսկ ով որ ձեռնարկեց այդ սառնարանների կառուցումը, ամեն մարզում ով կառուցեց, ամենահարուստ մարդն է լինելու։ Քեզնից ընդունելով կարտոֆիլը ընդունեց 150 դրամ, առաջ այսօր տարավ տեղավորեց, դեկտեմբեր, հունվար, փետրվար 250-300 դրամով է վաճառելու։ Նա մեկին 2 եկամուտ է ունենալու։ Ոչ թե դնում է մեկը մի հատ կալունկա սարքեց, ասում է գործը լավ է, մի հատ էլ ես կողքը դնեմ։ Մի հատ էլ է նա դնում, նա գործը կիսվում է։ Ասում է տես են դե, մի հատ էլ ես դնեմ։ Ու իրենք էլ մինուս են գնում։ Սառնարան ինչքան դնեն կաշխատի։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու է եկել ուժային եռամարտի աշխարհի ու Եվրոպայի բացարձակ չեմպիոն, Հայաստանի դյուցազուն, ռեկորդակիր Ռուբիկ Ավդալյանը։ Նա նաև գյուղի երեխաներին է մարզում։ Առաջիկայում աշխարհի առաջնությանն է մասնակցելու։ Պարոն Ծառուկյան, մեր գյուղից Եվրոպայի չեմպիոն ունենք։ Եվրոպայի չեմպիոն է։ Աշխարհի, Եվրոպայի Հեսա բացարձակ չեմպիոն է։ մայիսի 14-ին մասնակցելու է, մայիսի 14-ին Այո։ աշխարհի Այո։ առաջնության։ Այո, մալադեց։ Մենք խոսում ենք, որ պետք է ունենանք առողջ երիտասարդություն, որ ունենանք առողջ ապագա, առողջ սերունդ, մեր արժանի փոխարինողներ, մեր երիտասարդությունը։ Պետք է մենք բոլորս միասին աջակցենք առողջ սերունդ ունենալու համար։ Առողջ սերունդ կա, կա առողջ ապագա։ Կարևորը որ մեդալով գաս, մեր ժողովրդին ուրախացնես, ու հաջող։ Հայր եւ որդի պատերազմ մասնակից էր։ Է, մալադեց։ Այո։ Նայում ես քեֆդ գալիս, հալել, հա։ Սա մեր գյուղից։ Այնուհետև Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում հանուն հայրենիքի նահատակված ջրաշենցիների հուշարձանին։ Խնդիրներն այնքան շատ են, որ սիրտը թեթևացնել են ցանկանում մարդիկ։ Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ տալ չեն պատրաստվում։ Ձեռքը պետք է բռնել այն մարդուն, որը որ բարեգործություն անում, որը որ ժողովրդի մասին մտածում է։ Ժողովուրդ ջան, ամենակարևորը ճիշտ մարդիկ ճիշտ տեղում պետք է լինեն։ Հաց թխողը էլեկտրիկ չի կարա աշխատի, էլեկտրիկը խիրուրգ չի կարա լինի։ Մարդը, որ իրոք փորձ ունի, պրակտիկա ունի, արել է, հանրությունը ճանաչում է, պետք է այդ մարդկանց հրավիրենք, խնդրենք, որ կարողանան կազմակերպել։ Չոբանին բռնում են, ասենք նախարարի նշանակում, էն նրան, էն են անում, նրան, էն են անում։ Չոբանը պետք է, չոբան, գյուղում էլ նախրճի չկա։ Հա։ Ոչ ներում ունեն, ոչ բեկում, հələ այդ պարեկին ասա մի հատ գրի Մարտիրոսյան, Մարտիրոս գրի չի կարա, չի կարա գրի։ Համի ներկա պահին ոստիկանությունը լցված է գյուղ, դպրոց փակել են, որ երեխեքը չգան ստեղ։ Խի ինչի համար։ Ամեն ինչը ժամանակավոր է, ամենակարևորը հույսով, հավատով, համբերել է պետք, եթե դուք միասնական լինեք, ամեն ինչ լավ կլինի։ Ես ու քո հատար չեմ, մենակ մեր ազգանունն են տարբեր։ Դու Ծառնուկյան ես, ես Վարդանյան։ Դու Ծառուկյան ու պրծի։ Հարց չկա։ Գնացիք, գնացիք, գնացիք։ Ամենակարևորը լավ է լինել։ Լավ կա, լավ։ Դե ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Ստեցուն դե Լավ առիթներ ու Ստեցուն, ստեցուն դե։ Շնորհակալ եմ։ Գնացիք, ստեցուն դες։ Ստեցուն, ստեցուն։ Ամեն հանդիպման ժամանակ սենց մի հատ զգացմունք կա, որ ավելի է ամրապնդվում քո վստահությունը այդ մարդու հանդեպ։ Այսօրվա մեր կոչեցյալները, ղեկավարությունը գլուխներ են կախել, իսկ ինքը այն տղամարդն որ կյանքում գլուխ չի կախի։ Իր շփումը ժողովրդի հետ առանց ձևականությունների, անմիջական, պարզ, ժողովրդի ծոցից դուրս եկած մարդը, ժողովրդին հասկացող։ Ինքը շատ լավ բաներ ունի արած, ինքը չի գրփում, ինքը չի տանում, ընդհակառակը չի տանում էլի ժողովրդից, այլ բերում է ժողովրդին։ Լավ մարդ է ինքը, իր խոսքի տեր, ժողովրդին առաջ է տանում, զավոդներ է ստեղծում, ասում է թող իմ հայ ժողովուրդը մտնեն զավոդը աշխատեն։ Իր հայրենիքի համար ինքը լավն է։ Հայ ազգի համար շատ բաներ արել։ Հիսուսի արձանը կանեսով որպես աշխարհում առաջի քրիստոնյա, երեք մեզ համար պարզանք է, որպես հայ։ Հպարտ եմ, որ ինքը հայ է, ու իր խոսքի տերն է։ Ազգի համար նվիրյալ մարդ է, իր արժանապատվությունը ունի։ Անկախ այն բանից, թե նա վարչապետ կլինի, չի լինի, նա մեր Ծառուկյան։ Հայ ազգը սիրում է իրան։ Աշխարհով ճանաչած մարդ է, եւ ես հələ չեմ տեսել, որ ինքը ինչ որ մի սխալ թույլ տա, ինքը իր ուժերով ոտքի է կայնել եւ ձգտում է հայ ազգին էլ ոտքի կայնեցնի։ Բարև գեղեցիկ։ Մեծ Պառնիում, ինչպես հանրապետության մնացած բնակավայրերում, Գագիկ Ծառուկյանին դիմավորում են, աղ ու հացով սպասում էին նրա հետ հանդիպմանը։ Ո՞նց եք։ Շնորհակալ ենք, լավ եք, պարոն Ծառուկյան։ Ամեն ինչ լավ է։ Լավ է, շնորհակալ ենք, մենք քո արած լավություններ չենք մոռացել։ Ես այսօր եկել եմ ձեզ լսեմ, տեսնեմ ոնց եք, ինչ կա, ինչ խնդիր կա, ինչ պրոբլեմ կա, ինչ հարցեր ունեք ինձ տալու, որ ուզում եք լսեք։ Ինչպիսի բարեփոխումներ է առաջարկում Գագիկ Ծառուկյանը գյուղատնտեսության ոլորտում, հետաքրքրվում է հանդիպման եկած բնակիչներից մեկը։ Բոլորից շատ ես եմ ցանկանում, որ դուք վարչապետ լինեք։ Ինձ հետաքրքիր է առաջի 3 բարեփոխումը գյուղացու համար ինչ կանեիք։ Առաջի հերթին պետք է գյուղնախարարությունը բացվի, դա պարտադիր է, որտեղ այսօր գյուղացիները անտեր են մնացել։ Եթե գյուղնախարարություն չկա, գյուղացին ում պետք է դիմի։ Երկրորդը գյուղացուն պետք է վարկ տրվի, տրվի 0%-ով, որ մարդը կարողանա գարնանը իր հողերը մշակի, աշնան էլ բերքը հավաքի, վաճառի, իր վարկը 0%-ով տանի փակի։ Պետք է բոլոր տարածքներում սառնարաններ կառուցվի, որ բերք ու բարիքը ստեղծում ես, ոչ թե մնա տարածքում, այլ կարողանաս տանես հանձնես, որ քո գումարը անմիջապես տան, քո խնդիրները կարգավորես։ Պարարտանյութի խնդիրն է, որ այսօր թանկացել է, գյուղացուն իր հողամասի չափով պետք է տրամադրեն։ Գյուղացին է սահման պահողը, բերք ու բարիք ստեղծողը, ժողովուրդ ջան։ Այսօր թանկություն է, որտեվ չեն մշակում։ Բնակիչների հոգսերն այստեղ եւս շատ են, հարցերը վերաբերում են ամենատարբեր ոլորտներին։ Դրանցից մեկն էլ հայ-թուրքական սահմանի բացումն է։ Ինչ աշխատանք ունենք անելու այդ ճանապարհին։ Ասում են Թուրքիայի ճանապարհը բաց ենք։ Ես ասում եմ, այո, բաց ենք, բայց մինչև բացելը, ժողովուրդ ջան, պետք է կարողանանք հարց կարգավորենք, ժողովրդին, գյուղացուն հնարավորություն տանք, որ իր մոտ էլ էժան ստացվի։ Ճանապարհը բացելը ոչ թե մեր մոտ լրիվ ավիրվի, այլ կարողանան մրցակից լինել։ Դոտացիա տան, հնարավորություն տան, գույքհարկը պակասացնեն, պարարտանյութը անվճար տան, սերմը տան, թե չէ հիմա բացեցին, իրանց մոտ էժան ա, մեր մոտ թանկ ա։ Էմերը չի վաճառվելու, նրանք գալու են սաղ գրավեն, նույնը փոքր ու միջին բիզնեսի հետ։ Մեզ պետք ա 6 ամիս, մի տարի ծրագրավորենք, իրանք ինչ ունեն, մենք ինչ ունենք, գնային համեմատություն անեն, իրանց մոտ ինչ ա, մեր մոտ ինչ ա, որ կարողանանք մրցակից լինել։ Եթե բացեցինք, եթե էլ կորցրեցինք, ուրեմն լրիվ դատարկվելու է։ Ճիշտ ա, թե ոչ։ Ճիշտ է, ճիշտ է։ Հանդիպմանը քննարկվող հարցերի շրջանակը մեծ է՝ ոռոգման ջրից մինչև որակյալ սերմնացու։ Գագիկ Ծառուկյանը լուծման հստակ ճանապարհն է մատնանշում, ընդգծում՝ բոլոր խնդիրները լուծելի են։ Մեր գյուղի համար առաջի մեծ խնդիրը մեր ոռոգման ջուրն է, որը որ չունենք։ Եթե մենք ոռոգման ջուր ունենանք, մեր գյուղը շատ մեծ հողային տարածքներ ունի։ Կարանք լրիվ մշակենք։ Հիմա մշակը մենք այդ հողերի 10-20 տոկոսը։ Նայ, մեզ ասում են ջուր չկա։ Ամբողջը ծառեր, ձներ, կարա ջրամբար, ձնհարկի ջուր կհավաքվի։ Չորս գետ ա հոսում էս խանտեղից, մենք ջուր չունենք։ Բա հիմա եթե անտերություն ա, գետերը հոսում ա, չեք կարող օգտագործել, պետք է կարողանան մի հատ էլ սարքեն, որ ձնհարկի ջուրը հավաքվի, ջրամբար լինի, էդ էլ օգտագործեք։ Բացի դա սերմի խնդիր էլ ունենք։ Սերմի խնդիր էլ ունենք, կարտոշի խնդիրը, կարտոշկեն 50 տարի ա ցանում ենք, չի փոխվում։ Եղբայր, որտեղ ցանում ես, եթե մի սերմը 5-6 անգամ ցանում ես, բայց արդեն դու 20 տարի եք ցանում, որ պետք է դու հեկտարից ստանաս 50 տոննա, ստանում ես 8 տոննա, 10-12 տոննա, այսինքն 40 տոննա, որ պետք է քեզ շահույթ բերի։ Պետք է գարնանը բերեն սերմեր տրամադրեն, մեր կլիմայի պայմաններում որ սորտնա, որ ավելի լավ ա լինում։ Ախ, մտածող ա պետք, ձեր ցավը տանեմ։ Եթե ճիշտ մարդը, համապատասխան ոլորտի մարդը հասկանա գյուղատնտեսությունից, հասկանա տնտեսությունից, հասկանա արդյունաբերությունից, կազմակերպի, մարդիկ էլ գործը կանեն, իրենց տունը կպահեն։ Գործից պետք է հասկացող մարդ լինի։ Ժողովուրդ ջան, այսօր պաշտոնների սաղ անփորձ երիտասարդների հավաքածու ա։ Անփորձ։ Փորձը բերել են, ժողովրդի վրա են կիրառում։ Պետք է մտածեն մարդու մասին, ժողովրդին հնարավորություն տան։ Ժողովուրդը հարուստ ա, պետությունը հարուստ ա։ Եթե ժողովուրդը աղքատ ա, պետությունը հարուստ չի կարող լինի, ժողովուրդ։ Սպիտակի երկրաշարժի հետևանքները Մեծ Պառնիում դեռ չեն վերացել։ Այստեղ կան մարդիկ, որոնք մինչև այսօր էլ ապրում են ժամանակավոր տնակներում։ Բնակիչների համար հարմարավետ բնակարանը դեռ երազանք է։ Այս տների հարցը ոնց պետք է լինի։ 62 տարեկան եմ։ Դոմիկ հետս պթմա, ես էլ հետը։ Այդ ոնց պետք է լինի տան հարցերը։ Վերջ որ մարդավարի մի տուն ունենանք, դուռը բացենք, մտնենք, ապրենք, էլի։ Եղբայր, այն ժամանակ կլինի, որ համապատասխան պաշտոններում կլինեն մարդիկ, ովքեր փորձ ունեն, արդյունքը ցույց են տվել, եւ նրանք բոլոր հանրությունը, ժողովուրդն էլ գիտի, որ այդ մարդը իրոք ստեղծող, արդյունք ցույց տվող արդարացի մարդ է։ Մեր մոտ պետք է արդարության սկզբունքը գործի։ Հիմա օրինակ ասեմ, Ղարաբաղի համար որ գումարներ են տրամադրում 16 միլիոն, դա սխալ է տրամադրել։ Պետք է կառուցեն 25,000 բնակարան ա պետք։ Այդ գումարը, որ օգնում էին Արցախին, ստեյ բյուջեից տալիս էին, կազմակերպեն 25,000 բնակարան, մարդկանց տրամադրեն, որտեվ այդ գումարը տալիս են, այդ մարդիկ 50%-ը տուն չի կառուցելու, այլ տեղեր այդ գումարը օգտագործելու, իսկ եթե տունը կառուցեցին, տվեցին պայմանագրով, որ այդ տունն էլ 20 տարի իրավունք չունես վաճառելու, մարդը արդեն իր տունն ունի։ Նույնն էլ երկրաշարժի ժամանակ պետք է կարողանային ճիշտ պլանավորել, կազմակերպել, որ մարդիկ կարողանային տուն ունենային։ Այս քանի տարի անց է։ Խնդիրներն այնքան շատ են, որ դրանց մասին ժամերով կարող են խոսել։ Մտահոգող հարցերից մեկն էլ կաթի ցածր գինն է։ Վերջին տարիներին մեծ քանակով կաթի փոշի է ներկրվում։ Արդյունքում տեղական կաթի պահանջարկն ընկնում է եւ գյուղացին այն ստիպված ջրի գնով է վաճառում։ Կաթի մոմենտ է, սա ինչ է։ Կաթի մոմենտը ջրից էժան, հա։ Հա։ Մի լիտր ջուրը 900 դրամ է, մի լիտր կաթը 160 դրամ է, 140 դրամ է։ Ընդունում եմ։ Գյուղացին ինչ անի։ Գյուղացու ցավը տանեմ, ուրեմն պետք է չթույլատրեն, որ ասեն կաթի փոշին գալիս է, սա կաթի փոշի երկու հատ էլ կով են պահում, ասում են մեր անարատ կաթ ա։ Ռաստամուշկի գինը կաթի փոշու կբարձրացնեն, որ ուզած չուզած արդեն կաթը առնեն ու ավելի առողջ սնվեն, չլուծվող խնդիր չկա։ Սա հեչ պարգևավճարների մեջ։ Պարգևավճար, որ անդադ ասում եք, պետությունը պետք է ճիշտ ղեկավարվի, որ արդյունք լինի, շահույթ լինի, աճ լինի, որ կարողանան այդ գումարները ժողովրդի վրա օգտագործել։ Եթե անհատ մարդը կարա կազմակերպի, պետությունը ոնց կառաջանա գուցավտանգ։ Հայրենիքի հանդեպ սերը պետք է գործով ապացուցվի, իսկ ազգային միասնությունը գործի սկիզբն է։ Սերունդներին ավելի լավ հայրենիք ժառանգելու համար պետք է ջանք ու եռանդ չխնայել։ Այսօր հայրենիքը ոչ թե բաժակաճառ ա, որ խոսում են էսեն, այլ հայրենիքը պետք է հայրենիքի համար արած բան ունես։ Այդ սաղ ճարտար խոսացողներին հավաքենք, հլա սա ախպեր, այ ինչ ես արել, մի հատ ասա քարը քարին դրել ես, բացի քու տունը պահելուց, հարստանալուց ինչ ես արել, մի երկու բան ասա ինչ ես արել։ Այդ ժամանակ ձենը կկտրի։ Մի գյուղով չեն կարող միասնական մի հատ որոշում կայացնել։ 7 բաժին կիսված, էս իմ բարեկամն ա, էս իմ ծանոթն ա, էս իմ հորեղբոր տղեն ա։ Ով ուզում ա լինի, թեկուզ գյուղապետը, քու աղբոր տղեն ա, գիտես փորձ չունի, չի կարա, պետք է թույլ չտաս։ Այդքան մեղքի տակ պետք է չմտնի։ Քննարկեք իրար հետ, չեք մասնակցում։ Պետք է մասնակցի 2 միլիոն 400 հազար, մասնակցում են 1 200 300, ասենք կեսը չխի չեն մասնակցում։ Թող մասնակցեն, ձեր երեխի ապագայի խնդիրն ա, ձեր ցավը տան։ Հասարակ աշխատավոր մարդուց ստացած ջերմությունը թանկ է, պարտավորեցնող, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հավելում, միշտ եղել է ու կմնա ժողովրդի կողքին։ Ես հողու ջրի ծնված մարդ եմ ու միշտ ինչ որ կարողացել եմ անել, նա եմ արել։ Խոսք ասեցի, ես տեր եմ։ Աստված եթե հնարավորություն ա տալի, մարդը ճիշտ պետք է օգտագործի։ Կարևորը փողի չափսը չի, կարևորը մարդու կատարած գործն ա, որ կարողանա միշտ հիշվի, մանավանդ ասեմ, սովորական ժողովրդի մեջ հարգանքը, սերը գնահատելը ամենամեծն ա, որ մարդիկ թեթև բան ես անում, սաղ կյանքով դա հիշում են։ Դա համար մարդը ինչքան շատ անի, այնքան շատ կհիշվի, ձեր ցավը տանեմ, իմացեք, միշտ պատրաստ եմ։ Որպես մարդ, որպես ձեզնից մեկը, լավ բան արա, թող հիշվի, մարդը թող, ասեմ, սովորական ժողովրդի մեջ ա մնացել։ Այդ սերը, հարգանքը, ամենի մաքրությունը։ Մի բան ասեմ, ցավը տանեմ։ Մի հատ էլ մեր գյուղն ա, Լեռնի Գոգարան։ Գամ ձեր գյուղն էլ գամ, ցավը տանեմ։ Հրավիրեք։ Շատ ուրախ Հրավիրը եմ ու շատ մեծ հաճույքով էլ ասեմ եմ։ Անպայման կգամ։ Всё, սպասում ենք մենք հաճույքով։ Ձեր ցավը տանեմ։ От души։ Շնորհակալ եմ։ Գյուղացիներին նաև հետաքրքրում է վերջին շրջանի ամենակննարկվող հարցը։ Վարչապետի թեկնածուն ո՞վ ա։ Լսել եմ, որ դու վարչապետի թեկնածու չես։ Այո, ճիշտ է։ Ունենք 3-4 թեկնածու, որ այսօր կարողանա աշխատի գիշեր-ցերեկ այս ծանր վիճակից դուրս գա։ Մեզ այսօր պետք է ապագայի վարչապետ, ոչ հիներից ա լինելու, ոչ այսօր ներկաներից։ Ապագայի վարչապետ, որ կարողանա մեր ժողովրդի մատից փուշ անի, մենք էլ իր կողքը լինենք, ինչով էլ պետք է մենք աջակցենք, որ այս վիճակից դուրս գանք։ Ես ասեմ վարչապետ չեմ ուզում, որ չասեն Ծառուկյան ընկել ա գյուղ է գյուղ, ձեն ա հավաքում, որ վարչապետ դառնա։ Իմ ուզած, իմ ժողովուրդը լավ ապրի, իմ երեխու ապագան փայլուն լինի։ Սա է խնդիրը։ Դե գնացի ժողովուրդ, շնորհակալություն, ստեցություն։ Բարև ձեզ։ Բարև ես եկել մեր գյուղ։ Օ, գեղեցիկ ջան։ Ճանապարհը շարունակվում է դեպի Հարթագյուղ։ Գագիկ Ծառուկյանին այստեղ միշտ սպասում են, սիրում։ Ասեք, ինչ հարց կա, ինչ ա ձեզ մտահոգում, ինչ խնդիր կա, ինչ պրոբլեմ կա։ Գյուղացին միշտ է խնդրի մեջ է, էլի։ Գյուղացու խնդիրը գիտեմ։ Բարարզանուտը չկա, սերմը նորմալ չենք կրեմ առնենք, նորմալ սերմ ցանենք։ Դրանք Գյուղացին կաթը չենք կրեմ, կարգին գնով բաժնենք։ Թանը 3 անգամ կաթի լիտրից թանկ է։ Դու ջուրն էլ ա թե կաթից թանկ, էլի։ Դաշտերը քաղում ենք, մի տուկ կապելու համար 150 դրամ փող ենք տալեմ։ Հարի մի տուկը բերում ենք 700 դրամ բերներ, ստում էլ ինչ կոպայենք։ Կոմբայն չունենք հաց քաղելու։ Դե դրա համար գյուղնախարարություն պետք է ունենաս, որ կոմբայն էլ ունենաս։ Հիմա գյուղնախարարություն որ չունենք, կոմբայնը չունենանք։ Այդ կոմբայնը ով պետք է տա։ 998 հատ գյուղ ունենք։ Պետք է այդ հարցերը պետականորեն որոշվի։ Մարդու մասին մտածեն, քայլ կատարեն, վարկերի հարցը լուծեն, որ վարկերը այսքան տարի վարկակուտակվեն, պատերազմ ա եղել, կորոնավիրուս ա եղել, պետությունը իր ժողովրդի մատից փուշ անի, ներում շնորհի, մինչև 3 միլիոն դրամ է, որ կարողանաք այդ ճահիճից դուրս գաք։ Ծառուկյան ջան, սիլիտրան բերում են տալիս են 12,000 դրամ, 3,000 սուբսիդավորել են, իրանք առնում են 8,000 դրամի, մեր վրա 12,000 են ծախում։ Ուրեմն ճիշտ լինելու դեպքում 8,000-ով առնում են, պետք է քեզ 5,000-ով տան։ Այո։ Որ դու այսօր եկել ես սարերում մնում ես, բերք ու բարիք ես ստեղծում, պետք է հնարավորություն տան, որ դու բերք ու բարիք ստեղծես, կարողանաս քո տունն էլ լավ պահես։ Եթե մարդկանց ապրուստը վաստակելու հնարավորություն տրվի ու խելամիտ ծրագրեր առաջարկվեն, ամեն ինչ շատ արագ իր տեղը կընկնի։ Հայերը արարող ազգ են եւ արժանի բարեկեցիկ ապահով կյանքի։ Այսօր ձեր ուզածը ամեն մեկն էլ արժանապատվություն ունի, օդից նվեր չի ուզում։ Ուզում է խնդիրը լուծվի, մարդու հնարավորություն ստեղծես, մարդը աշխատի, բարիք ստեղծի, իր տունն էլ լավ պահի։ Սիլիտրեն պետք է արդեն փետրվարին Հայաստանում լինի, տրակտորը պետք է մինչև մարտ ամիսը վարած լինի, որ անձրևներ գա, պետք է հասկանան, այդ ոլորտը տիրապետեն։ Մի մարդու պատճառով մի ամբողջ ժողովուրդ պետք է այս վիճակի մեջ չլինի։ Գյուղացու գլխուն որ գյուղնախարարը չեղնի, որտեղ է կրանք մենք ում բողոքենք, ոչ մարդի։ Մի հատ բան ունենք էկոնոմիկայի նախարար, մի հատ ասում է կարգուտն եկավ, կկան կաշենք ու չկա այդ մարդը, փախած են։ Սա վրա նստած են իրանք։ Գիտը։ Էս մեր տարածքը տենում ես 3000 հեկտար հող ունենք, որ հաշվում ես 10 հատը թողած մեկ-մեկ հատ է վարած։ Չեն կարող հեկտարը դառել է 40-ից 50 հազար վարը, սալյարկն դառել է 12,000 դրամ։ Եղբայր, գիտեմ, Շատ որ մի դժվար է, էլի, հեկտարը Ծառուկյան ցորեն ցանելու համար նստում է 120 հազար, դա բոլորը գիտեն։ Մարդկանց մասին պետք է մտածեն, հնարավորություն տան մարդը աշխատի։ Որ խոսացածը գործը դեր նման։ Քեզի վստահում ենք։ Դրա համար ենք հավաքվել, բոլորդ միասին, Ծառուկյան, Ծառուկյան, Ծառուկյան։ Մարդկանց համար կարևոր է պատմական հիշողությունը, հաշտ չեն ուրացման քաղաքականությանը։ Դու կարայիր պատկերացնեիր, որ իշխանության ներկայացուցիչը այսօր Ռիշչյանը Մասիս սարին նայի, որ այսօր Արցախի մասին խոսալը արգելված է։ Ծառուկյան ջան, 18 թվից եկան իշխանության ժամանակ, ստեղ սաղին, ստեղ մեր գեղի 50%-ը մի դոմիկների մեջ է։ Խաբեցին մոդուլային տներ բրիշիներ, հələ բրիշիներն ու կան հարցեր։ Ուրեմն այդ նույն ժամանակ ես էլ հավատալով, ես էլ եմ աջակցի օգնել, Ճիշտ է, հավատալ։ Իհարկե։ Բայց այսօր ասում եմ, Դե բոլորս հիմա մարդիկ խոսում են, 8 տարի եկել են իշխանության, 8 տարի։ Խոստումներից ո՞րն է կատարվել։ Ոչ մեկը։ ՀՊ-ականներ կան, ասեք, ո՞րն է կատարել։ Ոչ մեկը։ Բա ցավը տանեմ, չէ կատարում, Բոլորը էլի ենք չեք ուզում։ խաբվել։ 35 տարի ես վագոն տնակի մեջ եմ։ Ֆունդամենտ բրի քանդեմ որ տուն շինեմ, եկե 350 հազար փող են ուզում որ ծր բան անես։ Որ քո հողի մեջ տուն սարքես։ Հա, իմ հողի մեջ է։ Դա ես օրենքին հավատա։ Հարթագյուղի բնակիչները բարձր են գնահատում Գագիկ Ծառուկյանի ավանդը իրենց համայնքի զարգացման գործում։ Այստեղ բարեկարգման աշխատանքներ են արվել, Սուրբ Հովհաննեսի մատուռի մոտ ամենամեծ խաչն է տեղադրվել։ Ծառուկյանի օրինակին շատերն են հետևել, գյուղը ավելի ճանաչելի է դարձել։ Մենք ամբողջ գյուղով ձեր հետ ենք, պարոն Ծառուկյան։ Ես էլ ասում եմ, տվեք, պահանջեք, ով չկատարի, տեղում կհեռացնենք, խելացի մարդկանց Ծառուկյան ջան, Կտանք և կպահանջենք։ այսօր մեր գյուղացի որ ապրում են, չէ՞։ Անուն Ծառուկյանը են ապրում։ Սա ինչի համար, այս ճանապարհը բացեցին, մարդիկ այսօր հաց են ուտում, ում կրիշի վրա շիֆեր չի ունեցել, այսօր շեշտե կրիշա եղել, ով ռեմոնտ չի ունեցան, ռեմոնտ են ապրել, այսօր ամեն ինչը կատարում են մեր գեղացի։ Անուն Ծառուկյանի։ Պարոն Ծառուկյան։ Հա։ Սեղանին մոտիկանանք էլի մի հատ։ Մոտենանք։ Եթե առողջություն ցանկանանք, երկար տարիների կյանք։ Իրարից անպակաս։ Իրարից անպակաս։ Ամենակարևորը ամեն ինչ լավ է լինի։ Այս մեր այն առաջի քարն որ դրել ես, բոլորիս համար պահապանեն որ մեր գյուղի անունը այդ քարով են ճանաչում, աշխարհով են ճանաչում են։ Շնորհակալ եմ։ Խաղաղություն եմ, քեզի առողջություն, պարոն Ծառուկյան, որ միշտ մեր հետ ես։ Ջարդելներ սիրին եղել, դեզից եմ ընկել։ Անձ օգնությունը տվի հիվանդանոցը էդի փրկվա, ոտս տարած ուժել տվեց։ Աստված քեզ ցավը տանեմ։ Ես ցանկացած մարդ որ դիմել է, ես աջակցի օգնել եմ։ Աստված վերևից նայում է։ Ինչքան մարդ բարի գործ է կատարում, նրան ավելի հաջողություն է։ Ես կյանքում չեմ Ձեզ մոռանում։ Աստված պահապան, ես ձեր Ծառուկյանն եմ։ Պարոն Ծառուկյան, մի հատ նկարեմ էլի տղուս հետ։ Տղուս հետ։ Ես կնկարեմ։ Մենք միշտ Ծառուկյանին լավ ենք վերաբերվում, որպես ազգասեր, որպես հայրենասեր, որպես հավատքով իր խոսքին տեր կանգնող մարդ։ Իրան շատ սիրում, մենք ինք ինչ ասես, անում է մեր գյուղի համար շատ բան արել է, մեր հայրենիքի համար շատ բան արել է, որտեղ եղել է ինքը իր բարեգործություններն արել է։ Մեր գյուղի ճանապարհն որ կա, ինքը նա կառուցել, այսօր մեր այս բոլորը հաց են ուտում։ Իրանց օջախները պահում են, իրանց ընտանիքը պահում են։ Ճանապարհին Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի մեքենան Արևաշող գյուղի բնակիչներն են կանգնեցնում։ Հրավիրում են սեղանի շուրջ իրենց հետ հաց կիսելու։ Գառն ենք մորթել, սպասում ենք ձեզ առավոտվանից։ Խնդրում ենք, որ մի հատ Ձեր ցավը տանեմ, սպասում են, արդեն կես ժամ ուշացել ենք, բայց մեծ ցանկությամբ ես մոտենամ, խնդիր չկա։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ ուշադրության համար, հրավերքի համար, զգացված եմ։ Ու ամենակարևորը վստահությունն ու հարգանքն է։ Այսօր ոչ մեկին ոչ մի բանով չես կարող զարմացնել։ Հարգանք, ջերմություն, դա զգալի է, ցանկալի է, ձեր ցավը տանեմ։ Աստված պահպան, միշտ բարիքներով հանդիպենք։ Շատ զգացված եմ այս վերաբերմունքի համար, ուշադրության համար, ջերմության համար։ Գիտեք, Ծառուկյանն էլ դա պահելու է և պահպանի։ Շատ զգացված եմ։ Միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Շնորհակալ եմ։ Մենք շնորհակալ, որ չմերժեցին մեզ։ Ոնց մերժեմ, ձեր ցավը տանել ես։ Քո ցավը տանել։ Անուշ, անուշ, Stay tuned։ Stay tuned, գնացինք։ Վերջին կանգառը Գարգառ գյուղն է։ Այստեղ էլ ընդունելությունը ջերմ է, զրույցը բաց ու անկաշկանդ։ Պարոն Ծառուկյան, մենք շատ ուրախ ենք, որ դուք եկաք Լոռի։ Մենք անհանգիստ ձեզ ենք սպասում, մեծ ուրախությամբ։ Շնորհակալ եմ։ Դուք զրոյից ստեղծել եք մեծ կայսրություն։ Այո։ Ու ոչ մի անգամ ես չեմ տեսել դուք խոսեք ձեր աթոռից։ Այո։ Խոսում եք միայն ժողովրդից, հողից ու հայրենիքից։ Ամենակարևորը, ժողովուրդ ջան, ես էս հողու ջրում ծնված, մեծացած, կայացած մարդ եմ։ Ինչ կա իմ երկրում եմ արել, կառուցել եմ, սարքել եմ դպրոցներ, մանկապարտեզներ, եկեղեցիներ, հյուրանոցներ, շենքեր և տասնյակ հազարավոր աշխատատեղեր։ Նայելով այս վիճակը, մեր ժողովրդի խեղճությունը, չեմ ուզում իմ երեխան կոտրված, հիասթափված այս երկրում ապրի։ Աշխատանքի բացակայություն, սոցիալական դժվարություններ, մարդիկ Գագիկ Ծառուկյանին են ներկայացնում բոլոր մտահոգությունները։ ԲՀԿ ղեկավարը քաջատեղյակ է, հորդորում է չհուսալքվել, համախմբվել, միասնական ջանքերով արդյունքի կհասնեն։ Միասնական չլինեք, ոչ մի բան չի փոխվելու։ Ու պետք է մասնակցեք ընտրությանը։ Դա ձեր երեխայի վաղվա ապագայի խնդիրն է։ Ես էլի ձեր Ծառուկյանն եմ, հաստ լինելուց պատրաստ եմ օգնել, բայց դրանով երկիր չի կառուցվելու, ճիշտ հասկացեք։ Հիմնական պետք է ճիշտ ծրագրեր լինի, կարողանան կազմակերպել, հնարավորություն տալ, որ մարդիկ աշխատեն, ապրեն։ Այսօր սա երիտասարդություն հենց դպրոցը պրծավ գնում է քաղաք, ստե մնա ինչ անի, ապագա չկա։ Դա համար այնպես պետք է լինի, որ այդ ապագան էլ ինքը տեսնի կա, որ տեսնելով իր տան օրինակը նույնը շարունակի, ինչ որ փոխանցվել է, ինչ որ ինքը գիտի։ Ծառուկյանը հորդորում է անտարբեր չգտնվել երկրի ապագայի հանդեպ։ Յուրաքանչյուրից է կախված, թե ինչպիսին կլինի Հայաստանը վաղը։ Ամեն մեկը այնքան է խոսում, դուք էլ եք շփոթ, թե որն է ճիշտ, որն է սխալ։ Բայց դուք ոչ մեկին մի լսեք, դուք իրական նայեք մարդկանց արածը, մարդկանց մոտեցումը, մարդկանց կատարած գործը։ Մենք ունենք ծրագիրը, ծրագիրը ոչ թե մենք ենք գրել, այլ դիմել ենք մարդկանց, շփվել են ժողովրդի հետ, ամեն ոլորտի ներկայացուցիչ ասել է իր խնդիրը, պրոբլեմը, իր դարդ ու ցավը։ Մեր լավ մասնագետները գրել են խնդիրը եւ դրա լուծումը։ Պատրաստ ենք, ցանկություններ ունենք, հնարավորություններ ունենք եւ ուզում ենք մեր ժողովուրդը լավ լինի։ Ձեր գործը գործ է, խոսքը խոսք է։ Այո։ Բոլորս հարգում, սիրում ենք ձեզ։ Մենք մենակ վստահում ենք Գագիկ Ծառուկյանին։ Ասեմ, ապրեք, վստահում եք, տվեք, օր-օրի կզգաք փոփո։ Ով կարանի կմնա, ով չի մնա, ուզում է օրողբորս տղել, 5 րոպե իրա, դու մի համաձայն պետք է դուս գա։ Ինչ որ ասում եմ, դրա հակառակը ոչ մեկ չի կարա ապացուցի, հիմնավորած իրական ինչ կա նա եմ ասում։ Այո, ճիշտ եք ասում, պարոն։ Ձեր անունը պիտի գրվի պատմության մեջ ոսկե տառերով, պարոն Ծառուկյան։ Միշտ տատս էր ասում։ Ասում էր՝ Գագու ջան, ուր ընթաց թող չորը կանաչի, այն փակ դռները քո համար բացվի։ Եվ տատիս ասած Աստծու կամոք իրականանում է։ Որ ինչ ձեռ ենք տալի, լավ ա լինում, զարգանում ա, կայանում ա։ Հանդիպմանը նաև արցախցիներ են մասնակցում։ Հայաստանի անձնագիր ստանալու գործընթացը ձգձգվում է։ Մենք արցախցի ենք, մենք էլ ենք ուզում ընտրության մասնակցենք։ Մեր անձնագիրները դեռ փոխված Գիտեմ, եղբայր ջան, Բա ինչ միջոց կա, որ Ոչ մի միջոց չկա, վախում եմ, որ տան ձեզ պասպորտի հալ չեք ընտրելու։ Այսինքն մենք չենք կարող ընտրությունների Պարոն Ծառուկյան, ձեր նման 10 մարդ պիտի լիներ, արժանապատիվ մարդ, որ կարողանար այս Հայաստանը Քույրիկ ոտքի ջան, 10 կանգնացնել։ մարդ պետք չի, 100 մոտեցումն ա մարդու պետք։ դեր ա տանում, 100 մարդու։ Ուշադրության առանցքում նաև տաքսիների վարորդներն են։ Գագիկ Ծառուկյանը բարձրաձայնում է տուգանքների և բալերի անարդարացի կիրառման հարցը, շեշտում՝ բալային համակարգը թիրախավորում է ամբողջ օրը ղեկին անցկացնող վարորդին։ Բալերը սպառելու դեպքում նրանք զրկվում են վարելու իրավունքից, կանգնում գումար վաստակելու խնդրի առաջ։ Ժամեր շարունակ ղեկին անցկացնող տաքսիստը չի կարող հավասարեցվել 1-2 ժամ մեքենա քշող վարորդին։ ԲՀԿ ղեկավարն առաջարկում է վերանայել միավորների թիվը։ Մտահոգիչ է նաև վարորդական իրավունքից զրկելու վերաբերյալ հարուցված վարույթների աննախադեպ քանակը։ Այսօր սա հարկեր, տուրքեր, որ կար, տուգանքներ, շտրաֆներ։ Այսօր մենք ունենք 170,000 միայն պրավայի համար դատական պրոցես, որ այդ մարդիկ արտասահման էլ չեն կարող գնալ։ Լավ, պրավա, պրավա է, հասկացանք, դրա համար կարելի է մարդու դատել։ Ինչի համար։ Պետք է դա հանվի, որ մարդիկ արտասահման էլ գնան, գան։ Այդ հարցը պետք է կարգավորվի։ Կամ դնում են նույն տաքսիստին, որ իր տունը պահում է, նույն ասենք թե այդ միավորներն ա, չէ, որ մարդը գնում գործի գալի։ Հասկացանք, կարա տարվա մեջ հա 10 հատ սխալվի, 8 հատ հա, բայց տաքսիստը առավոտ ցերեկուն իր եղբայրը տեղով ա վաստակում։ 24 ժամ, 14 ժամ քշում ա, 5000 ավել առնի։ Ասենք, եթե պրավեն էլ վե գալակ ձեռից, ո՞նց ա տունը պահել, ի՞նչ անելու։ Կարելի է տաքսիստին ասել, քոնը 10 միավոր չի, տաքսիստի միավորը 30-ն է։ Մարդը մտքի մեջ է, կարող է մի հատ լույսի տակով անցավ, արդեն տուգանել։ Կա օրենքներ, որ պետք է փոխվի։ Մարդը իրան պետք է դնի դիմացինի տեղը։ Եթե քո մասին մտածող կա, դու քեզ լավ ես զգում, որ մտածում են քո մասին, հնարավորություն է տալու։ Որ կա չկա նույն հաշիվն է, դու հիասթափված, կոտրված, մտքերի մեջ ոչ ժպիտ կա, ոչ փայլ կա։ Մարդիկ հարցեր ունեն նաև զինծառայության մասին։ Գագիկ Ծառուկյանի խոսքով առաջնագիծ պետք է ոչ թե 18 տարեկան երիտասարդները, այլ փորձառու զինվորականները մեկնեն։ Այսօր մեր 18 տարեկան երեխեքին սարքել են բանակը մի տարուկես, կարան սարքեն 6 ամիս։ Այդ անմեղ երեխաները, որ սահման չեն տեսել, զենք չեն օգտագործել, որից է մեկը բարևական իրավունք չունի սահմանի վրա իրանց ուղարկելու։ Այլ հակառակը պետք է փորձառու մարդկանց, ով պատերազմա տեսել։ Ավելի լավ է մենք ունենանք 10,000 պայմանագրային, քան թե 40,000, 50,000 մենք անմեղ, անփորձ 18 տարեկան երիտասարդներ։ Նրանք սահմանի վրա կայնելու իրավունք չունեն։ Նրանք մեր ճրագներն են, լույսերն են, նրանք անփորձ երիտասարդներ են։ Մեր սիրտը պետք է ցավա մեր երեխայի համար։ Համաձայն եմ, ես 65 տարեկան եմ, այսօր էլ էլի գնում եմ ու պատրաստ եմ գնալու։ Ես դու դրա խաթր, որ այդ երեխեքը չգնան։ Երբ որ հնարավորություն տաք, որ մենք որոշենք, մենք այնպես կորոշենք, ոնց որ որ պետք է, որ ցանկացած մարդ եւ պետք է գնահատված լինի, որ իր հայրենիքի պաշտպանության համար մինչեւ այսօր մտածում է, որ տարբերությունն էլ լինի, գնահատական լինի, որ զգաս քո այդ նվիրվածությունը գնահատվում է։ Ու բոլորին մի աչքով չեն նայում։ Կա լավը, կա վատը, կա ամենալավը, կա իր կատարած գործերի համար պետք է պարգևատրում էլ ստանա, արժանանա պարգևի, որ մարդը նվիրյալ առաջ օրվանից իր, ասենք թե, սահմանի համար պայքարել է։ Գագիկ Ծառուկյանին գոհունակության խոսքեր են ասում սպորտը զարգացնելու համար։ Մեր մարզիկների հաղթանակները համազգային հպարտության առիթ են։ Բոլորը գիտեն, որ սպորտի նկատմամբ ինչ մեծ ներդրում ունի։ Այո։ Նաև վերջերս շրջանառվում է, որ ոչ օլիմպիական մարզաձևերը շատ մեծ զարգացում ունեն։ Այո, Ես որպես Լոռու մարզում ներկայացնող ոչ օլիմպիական մարզաձևերը, ձեզանից շատ շնորհակալ եմ, նախ շատ մեծ ներդրում եք կատարում, նաև եղել է Ստեփանավան քաղաքում, որ ես հիմնել եմ ձեր ընտանիքի աջակցությամբ մեծ դպրոց, շատ շնորհակալ ենք ձեզ, եւ այս մեր մարզիկը Ղազախստանում ներկայացրել է մեր Հայաստանը, ուզում է ի սրտե նվիրի իր մեդալը ձեզ, եթե թույլ տաք։ Սա Ղազախստանում շատ մեծ մենամարտ է ունեցել։ Ամենակարևորը մենք բոլորս գիտենք, որ մեր արժանի փոխարինողները մեր երեխաներն են։ որ պետք է մենք ուշադրություն դարձնենք, որ երեխաները փողոցից կտրվեն, որ գնան պարապելու, առողջ մարդ դառնան, չեմպիոններ դառնան, մեր ազգի պատիվը բարձր պահեն։ Ձեր գործերը միշտ էլ տեսնում ենք, Ասեք, այո։ Հովանավորում եք սպորտի գծով, ամեն ձև, ոնց իմ խոսքով ասեմ, կներեք, ոնց ով ինչ հարցով ձեզ դիմի, միշտ աջակցել եք։ Այո։ Շնորհակալ ենք ձեզ, ուրախ ենք ձեզ մեր մարզում հյուրընկալելու համար։ Բոլորի ծնողների կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, դուք ձեր աջակցությունը, որ գույքը այս տարի համալրեցիք, մեր երեխեքը սկսեցին։ Չէ, մեր շնորհակալությունն ենք ուզում հայտնել։ Հարց չկա։ Եղբայր, ես այսօր շնորհակալության համար չեմ եկել։ Թմրանյութերի օգտագործման և հայտնաբերման հայաստանյան տվյալները խոսում են անցանկալի զարգացումների մասին։ Այդ է պատճառը, որ «Առաջարկ Հայաստանին» ծրագրում առանցքային է թմրամոլության դեմ պայքարը։ Ծրագիրն արդեն մեկնարկել է։ Ստեղծել ենք մի երիտասարդների խումբ, որը մոտ 2000 սպորտսմեն էլ ստորագրել է մասնակցումը։ Այսօր շատ տարածված է թմրամոլությունը։ Այսօր ծնողները երեխան գնում է դպրոց, ինստիտուտ, վախ կա մեջը, կարող է փորձեն։ Իսկ այսօր մենք այդ պետք է թույլ չտանք, դա չարիք է։ Մենք բոլորս միասին, ես էլ, դուք էլ, ուսուցիչներն էլ, ծնողներն էլ, պետությունն էլ պետք է պայքարենք դրա դեմ։ Դա չարիք է, որտեղ մտավ կքանդի։ Ձեռնպահ պետք է մարդ չլինի։ Բոլորն էլ պետք է մասնակցեն, մտածելով Աստված չանի, իր տուն մտավ։ Այսօր խումբ էլ կա երիտասարդների, մասնակցելով, բրոշյուրները բաժանելով, մեր սպորտսմենները, մարզիկները, Արտուր Ալեքսանյան հիմնական պատասխանատու մեր օլիմպիական չեմպիոնը։ Այսօր էլ ինտերնետով, որտեղ զանգերով տանում տեղադրում են, պետք է նրանք իրենց պատիժը ստանան, դա չարիք է, պետք է թույլ չտանք, որ դա տարածվի։ Բնակիչները հետաքրքրված են, կա արդյոք «Առաջարկ Հայաստանին» ծրագրում նորաստեղծ ընտանիքների համար մատչելի բնակարաններ ձեռք բերելու հնարավորության հարցը։ Տարյա բնակարան չունենք, տնից չունենք տեղափոխվում։ Այո։ Հիմա հույս էլ չկա, որ մեր երեխեն կունենա, Ռուսաստան ա գնում, շատ չնչին գումարով վերադառնում ա տուն։ Այո։ Կուրսը լավ գիտեք ինչ վիճակ է։ Այո, Հիմա ասենք մեր Հայաստանում մենք տուն կունենանք, թե մենք հետ հողան գնանք մեր երեխու մոտ։ Մեր ծրագրի մեջ կա, որ նորաստեղծ ընտանիքը իրանց համար լիարժեք պետք է լինի առանձին թվեր, ինքնարժեքով, մոտավորապես 550 դոլար քառակուսի մետրը, որը պետությունը մասնավորի հետ պայմանավորվելով, գումար տրամադրելով, որ հիմնական այդ նորաստեղծ ընտանիքն էլ կարողանա 7 տարվա մեջ աշխատի, մարդ ու կին աշխատեն, եթե նրանք ամիսը 150 հազար առանձնացնեն, ոչ թե տանեն վարձ տան, 5 տարի հետո այդ տունը կմնա իրանց սեփական, վարձավճար չեմ։ Չլուծվող խնդիր չկա, ինչ ճիշտ հասկացեք։ Պետք է մտածեն, կազմակերպեն, հնարավորություն տան, որ ուզում են ամուսնանան, չեն ամուսնանում, բնակարան չկա, կամ գնում են դուրս, կամ մի սենյակի մեջ 4 հոգով են մնում, չեն ամուսնանում։ Մենք բոլորը պետք է մտածենք, հնարավորություն ձեռնենք, որ մարդիկ կարողանան ընտանիք կազմել, բալիկներ ունենալ, ազգը շատանա, կարողանանք ավելի բարեկեցիկ ապրել։ Հայ կնոջ արձան կառուցելու մասին լուրը նաև Լոռի է հասել։ Կանայք այդ նախաձեռնությունից են հարցուփորձ անում։ Պարոն Ծառուկյան, դուք ասեցիք, որ Հիսուսի արձանից հետո պետք է կառուցեք կնոջ արձանը։ Սաղ աշխարհը բան ենք եկել, տեսել ենք, մեր հայ կանայք տարբերվում են բոլոր կանացից։ Իրենց նվիրվածությամբ, ընտանիք կազմելով, հյուրասիրելով, մեծացնելով երեխուն, թոռանը, հարսի մասին, աղջկա, թոռի մասին մտածելով, 2 ժամ ավել աշխատի, ինքը չհանգստանա, արձակուրդ չվերցնի։ Մեկ էլ մի բան ասեմ, որ երեխային ուղարկել է հայրենիքը պահելու համար, հերոսի կարգավիճակով զոհվել է, որ չի կոտրում մայրը։ 50 տարեկան, 45 տարեկան, պայքարելով նմանակին լուսաշխարհ ա բերում։ Անունը դնում է կորցրածի անունը, աշխարհին ցույց է տալի, որ հայ մայրերը հզոր են, որ թեկուզ մխիթարանք համ իրա համար, որ ինքը ավելի պինդ լինի, եւ ցույց տա, որ պայքարող ենք, մենք հանձնվող չենք։ Փառք ու պատիվ մեր հայ կանաց, ցանկացած տղամարդկանց հարցնես, մենք ինչ էլ անենք, այդ պարկի տակից դուրս չենք գա, մենք միշտ պետք է հարգենք, գնահատենք։ Ասել եմ, եթե հնարավորություն տան, տեղ հատկացնեն, այնպիսի արձան կառուցեմ հայ կնոջ, որ դա աշխարհով մեկ եւ դա հպարտությունը, հզորությունը։ Պարոն Ծառուկյան։ Մենակ գնա։ Կարևորը, քուրիկ, գործն ա մնայուն։ Ես հիմա լավ եմ զգում, որ քեզ մոտ եմ։ Շատ Կարող եմ շնորհակալ եմ։ գրկախառնվել։ Իհարկե, իհարկե։ Հրաժեշտից առաջ Գագիկ Ծառուկյանը գյուղացիներին հորդորում է չհիասթափվել եւ ամուր կառչած մնալ հայրենի հողին։ Շատ սիրում ենք ու հարգում ենք պարոն Ծառուկյանին։ Հայրենիքի համար աշխատում է, արարում է, ժողովրդի համար ամենակարևորը, շատ հարազատ է ինքը մեզ։ Եկեղեցի կառուցող մարդը իր հայրենիքն էլ կկառուցի ու կշենացնի։ Հարգված, սիրված, այո, աշխատասեր, շնորհքով, վերաբերմունքով ջերմ մարդ ա ինքը։ Ապրում ա ժողովրդի հենց հոգսերով, ժողովրդի համար, որ ուզում ա, որ բոլորին էլ լավ լինի։ Այս հարստություն որ ունի, չի գողացել ոչ մեկից։ Հող են վաստակել, իրանց առնան քրտնքով ապրի ինքը։ Մեր ժողովուրդը շատ հարգում է իրան, իր ծրագիրները շատ ընդունում ենք, շատ հաճելի էր։ Ես այս գյուղից եմ ու մեծ ակնկալիք ունեմ իր հետ կապված։ Շնորհակալություն Ռոզա Ծառուկյանին, որ նման հայորդի ունի, որը նվիրված է իր ազգին, իր հայ տեսակին։ Այն կենսագրությունը, այն վարքագիծը, որ ունի պարոն Ծառուկյանը, դա հենց ինքն է։ Կարծես թե արև է, արև, մեծ արև է ժողովրդի համար եւ մեծ սեր ունի։ Եւ ամենակարևորը, Գագիկ Ծառուկյան ունենալու համար ամոթ չկա, ընդհակառակը հպարտություն է։ Իզաբելա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան։